Նախ մի քանի բան։ Խեղճ Արարատ Միրզոյանն հիմա Հայաստանում Հայաստանի դիվանագիտությունը ներկայացնում, իսկ այս ամբիոնից Նիկոլ Փաշինյանն ասեց, որ Արարատ Միրզոյանը ստում է։ Ա պատասխանը, որ Արարատ Միրզոյանը ուղարկել է պատգամավորների, 4 պատգամավորների առաջի դիմումին, ասում է նպատակարմար չի համարում փաստաթղթի ծանոթանալ, բայց Նիկոլ Փաշինյանն ասում է, իրան թվում է, թե համակարգը պետական, իր դուքյանն է, ինքը կորոշի թույլ կտա, կորոշի թույլ չի տա։ Երևի երկրորդ հարցումը, որ արել ենք, արդեն Արարատ Միրզոյանը ամաչել է այս ձևակերպումը, չեն ուզեցել ասել, գիտեք, պետական համակարգը Նիկոլ Փաշինյանի դուքյանն է, դրա համար մինչև հիմա պարոն Սիմոնյան, Արարատ Միրզոյանը սահմանված ժամկետներում պատասխան չի տվել։ Երկրորդը, այստեղ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ կադաստրի վկայականների հետ կապված իրավապաներին հանձնարարություն ենք տվել։ Հիշեցիք 20 թվականի դեկտեմբերը, որ հանրային հեռուստատեսությունով խոսում էր ինչ-որ դավաճանության դեպքի մասին, իբր սպան զինապահեստի դուռը չի բացել, կոնկրետ աններ կան, մինչև 24 թիվը այդ սպան չի հայտնաբերվել։ Փաստ ինֆոն այդ գործը արել է, հարցումա ուղարկել հունիսի 7 դադախազություն, ասել է քրեական գործ կա հարուցված, թե չէ, որտեղ Գրիգոր Մինասյանը արդեն նախկին ասել էր խախտումներ կան։ Դատախազությունը հունիսի 19-ին պատասխանել է, որ գրությունը ուղարկել է ԱԱՑ ստուգումների։ Օգոստոս 23 նորից դատախազությունը փաստինքոն արտումա կադաստրով քրեական գործ կա հարուցված, ասում են չկա, օպերատիվ ստուգում են, այսքան ամիս ստուգում են, որևէ մեղադրյալ չկա, 4 տարի հետո չի լինի։ Հիմա ամենավերջում կարճ հարց։ Գրադարանից ես բերել եմ մի քանի գիրք։ Մուրադ Բարդակչը, Թալյատ Փաշանը, Էվրակը Մեդքուրեսի, Թալյատ Փաշայի կորսված փաստաթղթերը, Հասան Ջեմալ, ցեղասպան Ջեմալ Փաշայի թոռը, Էրմենի Սոյքրմը, Քարաքիդաբ, աշխարհի մտավորականները հայոց ցեղասպանության մասին թուրքերեն լեզվով։ Մի հատ էլ կա միտին գիզլի թարի թուրք գաղտնի հետախուզության գաղտնի պատմությունը, բայց այս մեկը չէ։ Նիկոլ Փաշինյանին հարց է, կարող ինքը սիրում է գրքեր նվեր ստանալ, այս 3 գրքերի որը կցանկանար իմ գրադարանից շատ ցավով, բայց նվիրել նրան։ Համեցեք, պարոն վարչապետ, եթե դեմ չեք, բոլորն էլ տվեք, ոչ մի խնդիր։ Երկրորդը, Արարատ Միրզոյանի, ախր պարոն Մանուկյան, հիմա այնպես պնդումներ եք անում, մարդ փշակավում, անկեղծ ասած, ասում եք, ասեց, որ Արարատ Միրզոյանը ստում է, հետո կարդացիք իրա մեջբերում, Արարատ Միրզոյանն ասում է, նպատակահարմար չեմ համարում կամ չենք համարում, ես եմ Արարատ Միրզոյանին հանձնարարել, որ ինքը նպատակահարմար չհամարի, Հայաստան մի րոպե, Հայաստանի Հանրապետության օրենսդրության համաձայն նախարարները պարտավոր են կատարել վարչապետի հանձնարարականները։ Հիմա եթե դուք ուզում եք իմանալ իմ այդ հանձնարարականի իրավական հիմքը որն է եւ այլն, հիմա եթե ասցիք դատարանեք, չէ՞ դիմե, շատ լավ, դատարանը կորոշի իրավական առումով հիմնավորված է, թե հիմնավորված չի։ Մեր իրավաբաններն էլ կգնան, որպես պատասխանող հանդես կգան, դատարանը կորոշի, որ փաստարկնա ավելի հիմնավոր։ Հիմա էլ 60 հարց տվեք, նույնիսկ չհասցրեցի գրառումով հետևից, որ է գրքերը տվեք, բոլորը տվեք, բոլորը, եթե իհարկե կադաստր, հա, ճիշտ է, լավ հիշեցի, կարևոր բան պիտի ասեի, ես ձեզ էլի նախորդ հարցերից մեկինի պատասխան, այդ թոկիի պետություն չլնելու եւ այլնի պատմությամբ, շատ կարևոր է, որ ես նաեւ այնօրվա գրառումը շատ կարևոր է, ես ուզում եմ ձեզ անկեղծ ասեմ, որ ժամանակը անցել արդեն 4 տարի, եւ բնականաբար ինչքան էլ բնական է, որ ես 4 տարվա մեջ ես անընդհատ չէ, բայց ժամանակ վերադառնում եմ իրադարձություններին, 2020 թվականի իրադարձություններին, եվ անդհատ վերլուծում եմ, դրվագներ հավաքում եմ, քանդում եմ, հավաքում եմ, քանդում եմ, հավաքում եմ, ես չգիտեմ դատախազությունը ձեզ ինչ ա պատասխանել, քնչական կոմիտեն ինչ ա պատասխանել, բայց ինձ համար ես ունեմ իմ քաղաքական եւ անձնական եզրակացությունը որպես այդ իրադարձությունների էպիկենտրոնում եղած մարդ, 44 օրյա պատերազմը, սցենարով գնացած պատերազմը, եւ այդ սցենարը չի գրվել Հայաստանում, բայց Հայաստանում գտնվող շատ մարդիկ
Այդ սցենարի մեջ են եղել, իրանք ընդ որում իմանալով են դրա մեջ եղել, իմանալով են դրա մեջ եղել, և այդ թվում ցավոք սրտի բարձրաստիճան զինվորականներ, որոնք հիմա քրական գործեր կան, քննություններ կան, հույս ունեմ իրանց տրամաբանական ավարտը կհասնի։ Մենք այսօր դատաիրավական համակարգում այնքան պրոբլեմներ ունենք, որևէ մեկը ինձ քրական գործի տեղեկանքը պատասխանը, ինձ պետք չի որևէ քրական գործի մասին նյութ, որպեսզի ես իմ հետևություններն անեմ, որովհետև ես այնքան ինֆորմացիա ունեմ այդ պատերազմի մասին, որ ամբողջ իրավապահ համակարգ իրար հետ վերցրած դրա կեսի ինֆորմացիան էլ չունի, և իմ հետևությունն էլ, այո, դա եղել է պատերազմ Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն ոչնչացնելու համար։ Ես չեմ հասկանում, այդ սցենարի մաս էր, որ 4 տարի առաջ ճիշտ է սորը, երբ անհասկանալի հրթիռ էր Աբովյանի երկնքում, Հայաստանի վարչապետը պաշտոնը զբաղեցնող մարդը իր գործը թողած Արծրուն Հովանիսյանի գործ տանում Facebook-ներում գրում 3-րդ բանը խփեցին 4-րդ բանը, կամ ամսի 8-ի ձեր Facebook-յան էջը նայեք, այդ սցենարի մաս էր, որ երեկոյան զանգում ենք դիրքերի տվյալներ են հավաքում, 2-3 ժամ հետո մեկ է պարզվում ինչ-որ շպիոն են բռնել։ Իդեպ, գալով Էրդողանի հետ հանդիպմանը, ես մի գրառում էի արել, հայկական ժամանակում մի լրագրող աղջիկ ներկայացած, կամքի ներկայացած, նաև ինձ էր պատասխանել, ձեռագիրը մի քիչ շատ հավաստի աղբյուրին էր նման, այս գրառման մեջ ինքը պարտացել էր, տեսեք Նիկոլ Փաշինյան, որ գնացել է թուրքական տուն, տեսեք, այնտեղ եռագույն է դրած, ոնց որ պատմական բան եղածելն էր, տեղեկացնեմ, Ստամբուլում, Ջումրեթ ջադեսի, Սուր Փրկիչ, համայնքապատկան շենքում տեղակայված է Սևծովյանի մեր ներկայությունը, որտեղ 10 տարուց ավել Հայաստանի եռագույնը Ստամբուլի ամենակենտրոնական փողոցում ծածանվում է։ Մյուսը, ընդհանրապես միջազգային պրոտոկոլային հանդիպումները… Ավանյան, ես ներողություն եմ խնդրում, բայց ես… Շատ կարճ է, շատ կարճ է… Դե արդեն շատ երկար է… Միջազգային պրոտոկոլային հանդիպումներն դեռ կանդրադառնան, բայց մի բան մենակ, որ իշխանական քարոշտությունն ասում է, հա ինչ անենք, Էրդողանի թուրքական տուն բոլորը գնացել են, Հայաստանն էիք ներկայացնում, ձեր գործընկեր Հունաստանի վարչապետը Էրդողանի հետ հանդիպել է, ոչ թե թուրքական տանը, այլ հանդիպել է ՄԱԿ-ի շենքում, և Հայաստանի շատ-շատ ղեկավարներ, եթե ունեցել են Էրդողանի հետ հանդիպում, ունեցել են միջազգային այդ հարտակները, ոչ թե թուրքական տանը… Շնորհակալություն, շատ… Պարոն Մանուկյան, հիմա ես չեմ ուզում ներկայացնել, թե այդ թվում մեր տարածաշրջանի, այդ թվում Հայաստանից տասնյակ անգամ հզոր ինչ երկրների ղեկավարներն են, այդ նույն տեղը հանդիպում ունեցել, շնորհակալ եմ։ Շատ լավ, բայց էլի այնքան հարց տվեցիք, շատ դժվարա ձեր հարցերից որևէ մեկին պատասխանել, որովհետև հաջորդ հարցով մոռացության եք տալիս նախորդ հարցը, և չեմ էլ հասցնում գրառեմ։ Ես պատրաստ եմ, ուզում եմ հրապարակային առաջարկ անեմ ընդդիմադիր մեր գործընկերների հետ, մեկ հարց, մեկ պատասխան ֆորմատով հանդիպում անցկացնել հրապարակային, մեկ հարց, մեկ պատասխան, երբ որ պատրաստ լինեք, ասեք, ես կընդունեմ հրավերը։ Շնորհակալություն։